Vale de seviye bir rakamlar. Dönüde demek ama kırısı proskriptum ha ortaşlar. Yem aysol imza verirsekiz ne? İra ve paşpan, xorutayın şurucanı kalban terkel vartan harutsiyan işte arkadaşım. Vartan. İnsanlıkan tıvakanların Hayastanım ya ben tanrı pesa. Xasım kareliş kareli amanın çor jor tarakan romantizmi şurucan. Vera naivum er xorutayın ansiyalı yevarın yevarın. Kartesti bir kişi laf çevirene etsin. Kam bana modern pahav. İnç herhaf. Չէ, մոդան չփախավ, վերանայվում էր, դա շատ տրամաբանական էր, հիմա մեր այսօրվա իրականությունից, այսօրվա Ռուսաստանից, այսօրվա Հայաստանի այդ իրականությունից, իհարկե մի քիչ ցավով եւ ափսոսանքով կարող ենք ասել, որ մենք այդ շրջանը չկարողացանք լավ օգտագործել։ Ես կարծում եմ, որ այդ շրջանում մենք մեր ազատ մտածողներից, այսինքն ասենք, հա, լիբերալների մեծագույն սխալներից մեկը այն էր, բոլոր երկրներում, Հայաստանում, Ռուսաստանում, Ուկրաինայում, էլի տեղերում մեծագույն սխալը այն էր, որ չդրվեց ֆիլտր անցյալի եւ ներկայի, այսինքն սահման չդրվեց եւ անցյալը առանց խոչընդոտների կարողացավ ներթափանցել ներկա, ասեք լուստրացիա, հա։ Այո, ես պիտի ասեմ լուստրացիա, լուստրացիա բառի մեջ ոչ մի բան չկա։ Եթե այդ բառը այդպես մի քիչ բան չի հնչում շատերի ականջին, կարելի է փոխել այդ բառը։ Դա ոչ թե լուստրացիա այն առում, դա պետք է լիներ ֆիլտր, որը պետք է մաքրեր, դա չպետք է արգելեր անցյալի մուտքը ներկա, այլ պետք է անցյալը մաքրեր, որպեսզի այսօրվա ներկայում, այս իրականության մեջ անցյալի բարքերը եւ անցյալի սովորույթները, սովորությունները, անցյալի ապրելակերպը տեղ չգտներ։ Կարծում եմ, որ ասելը հեշտ է, ասելը հեշտ է, անելը դժվար է միշտ։ Կարծում եմ, որ այդ անցյալը բավականին սկզբում մի քիչ վախվորած, սկզբում մի քիչ զգուշավոր թափանցեց, հետո 93-94 թվականներից հետո, գոնե Հայաստանում 94-95 թվականներից հետո արդեն այնքան էր թափանցել եւ այնպիսին էր գերակշռ մասը նրանք էին կազմում, որ նորերին նրանք ուղղակի դուրս քշեցին դաշտից։ Ամբողջ դաշտը տնօրինվում է հիմա նրանցով կամ նրանց մտածողությամբ։ Նորերը այն մարդիկ էին, ովքեր որ գալիս էին 85-87 թվականների այդ զարթոնքի ալիքի վրա, ովքեր որ ոչ թե պատահապաշտորեն 90-91-92-93 թվականներին էին հայտարարում, որ իրանք նոր են, այլ գալիս էին, պատմություն արդեն կարողացել էին պատմություն կերտել իրենց համար այդ 2-3-4 տարվա ընթացքում, իսկ այդ 2-3-4 տարին համաձայնենք, որ դարի նշանակություն ուներ, ասենք 95-ից 99 85-ից 89-90 թվականները, այդ 4-5 տարին հսկայական ժամանակահատված էր խորհրդային ամբողջ տարածաշրջանի համար եւ ընդհանրապես արևելյա եվրոպական այդ երկրների համար նույնպես։ Այդ շրջաններում տեղի ունեցավ, այն ինչ որ տեղի ունեցավ, այդ շրջանի մարդիկ կարողացան վերաձևել աշխարհի քարտեզը, այդ շրջանի մարդիկ կարողացան հասնել նրան, որ Վարշավյան պայմանագիրը փլուզվեց, այդ շրջանի մարդիկ հասան նրան, որ Սովետական իմպերիան փլուզվեց, ու հիմա Վարշավյան պայմանագրի շատ երկրներ, օրինակ արևելյա եվրոպական երկրները կարողացան մեծ դժվարությամբ, շատ մեծ դժվարությամբ եւ տառապանքների գնով հասնել ինչ-որ հաջողությունների, Լեհաստան, Չեխիա եւ այլն եւ այլն, պատերազմներ եղան, հարավսլավյան հիշում ենք, բան։ Իսկ մեզանից մենակ երևի թե Մերձբալթյան հանրապետությունները կարող են, այսինքն Վրաստանը Ուկրաինան չի քաշվում, Վրաստանը եւ Ուկրաինան այսօրվա արդյունքն, ես նկատի ունեմ 90-ականների սկիզբը, մենք Ուկրաինան հիմա անցնում է այդ քաոսի միջով, հիմա էլի տարապանքների, այո, այդ մեծ տարապանքների միջով, այսինքն այնպիսի գին է վճարում, որ իհարկե հաջողության մեջ չեմ կասկածում, ես վստահ եմ, որ Ուկրաինան լինելու է լավ եվրոպական երկիր, եվրոպական արժեքներով առաջնորդվող, բայց ակնհայտ է, որ վճարը դրա համար լինելու է բարձր։ Մենք էլ ոչինչ չէ տարապեցինք, կարծես թե։ Դե, դա մենք տարապեցինք, բայց մենք բայց անարդյունք։ Մեր առաջնորդության արդյունք մենք տարապեցինք եւ մենք կարողացանք թեթեվորեն հանձնել մեր ձեռքբերածը անցյալին։ Հանձնեցինք։ Ես չեմ ուզում ասել, որ այդ անցյալի մարդիկ պատն էին լավն, այդ անցյալի մարդիկ ուղղակի անցյալում էին։ Մենք հիմա ապրում ենք անցյալով։ Մենք հիմա ապրում ենք ոչ սովետական երկրում, բայց սովետական բարքերով, սովետական
մտածողությամբ եւ սովետական չափանիշներով։ Բայց մեր երկիրը սովետական չի, որևէ մեկը կոմունիստ չի, իշխանության մեջ գոնե, որևէ մեկը չի համարում կամ չի հայտարարում, որ ինքը լիբերալ արժեքների կրող չի։ Բոլորը հայտարար, բոլոր հայտարարությունները ժողովրդավարական են, բոլոր հայտարարությունները լիբերալ դաշտից են, բայց մեր ապրելակերպը, մտածողությունը, մշակույթը, կենցաղը սովետական է, որովհետեւ մենք ղեկավարվում ենք սովետական կարգ ու կանոնով, սովետական մտածողությամբ օժտված մարդկանց կողմից։ Դուք ասում եք լիբերալ չէ, բոլոր ասում են լիբերալ, չեն ասում որ լիբերալ են։ Կան մարդիկ, որոնք ասում են մենք տարոնական նժդեհական ենք, այսպես։ Չէ, այդ մարդկանց ես չեմ ուզում անդրադառնալ, որովհետև նրանք նախ մեր իրական մեր հասարակության մեջ բավականին քիչ են, եւ երկրորդը նրանք տարոնական, ես տարոնականություն եւ նժդեհականություն, այդ նացիոնալիզմները ընդհանրապես չեմ ընդունում, բայց նույնիսկ նրանք են հերրու այդ իրենց ասած տարոնանժդեհականությունից։ Հիմա որ մենք խոսում ենք, ասենք, խորհրդային շրջանի ռեպրեսիաներից, հետապնդումներից, չգիտեմ, դիսիդենտներից, արդյոք մենք կոպիտ ասած մարգինալ չենք։ Չէ, մենք մարգինալ չենք, որովհետև մենք խոսում ենք մեր անցյալից, մեր պատմությունից, մենք խոսում ենք հստակության մեր մասին։ Մենք խոսում ենք այն ամեն ինչի մասին, ինչը որ մենք տեսել ենք, մենք ապրել ենք, վերապրել ենք, մենք այդ սերնդի ներկայացուցիչներն ենք, մենք այդ տարիներին, այդ տարիների երիտասարդներն ենք, որ հիմա արդեն դարձել ենք հասուն մարդիկ։ Մենք խոսում ենք մեր մասին, եւ դա մարգինալություն չի, շատ նորմալ է, որ մարդը խոսում է իր անցյալից, փորձում է գնահատել կամ վերագնահատել իր ապրած ուղին, իր ապրած կյանքը, իր անցյալը։ Մենք հիմա դրանով ենք զբաղված, այդ վերագնահատմամբ կամ այլ։ Դուք գիրք եք հա գրել, որը կոչվում է «Այլախաղությունը խորհրդային Հայաստանում»։ Դա ում է ուղված, այսպես ասած։ Հիմա մարդիկ ընդհանրապես գիրք կարդում են, թե չէ, եւ եթե կարդում են, նրանց ում պետք է հետաքրի դա։ Մարդիկ գիրք կարդում են, իհարկե, այն կարդալը չի, որ մենք սովոր ենք սովետական տարիներին, որ հայտարարում էին, այսինչ քաղաք ամենակարդացող քաղաքն է, այնինչ գյուղը ամենակարդացող գյուղը։ Նա, ով գիրք հետաքրքրված է գրքով, կարդում է։ Այսօր մի քիչ ժամանակն է փոխվել, նախ գիրք կարդալը հեշտացել է ինտերնետի պարագայում։ Եթե մի ժամանակ կհիշեք, պետք է գնային գրադարաններ, փորձեինք ինչ-որ գիրք ճարել, հաստատ չէինք ճարում, ինչ-որ ծանոթներից փորձեինք մասնավոր գրադարաններից խնդրել եւ այն։ Հիմա չկա այդ խնդիրը, մտնում ես ինտերնետ, փնտրում ես, գտնում ես քեզ հետաքրքրող գիրքը եւ կարդում ես։ Եվ գիտեմ գոնե իմ շրջապատում երիտասարդներ մարդիկ, ովքեր կարդում են, դա շատ լավ է։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս հասիատերը, այո, հասիատերը դες չորոմորեն կարող եմ ասել, որ հասարակությունն է հասիատերը, ամբողջ հայ ժողովուրդը, բայց հասիատերը նրանք են, ովքեր որ կարող են հետաքրքրված լինել մեր ոչ վաղ անցյալով, խորհրդային տարիներով եւ խորհրդային տարիների այլախոհությամբ։ Ես չեմ ասում, որ այդ այլախոհության պատմությունը կարող է կլանել այսօրվա հասարակությանը, մարդիկ կարող են տարվել դրանով եւ այն եւ այլն։ Եվ չեմ էլ մտածում, որ պետք է դա հերոսականացվի կամ դա ներկայացվի ինչ-որ գույներով, բայց ես կարծում եմ, որ մեր իրականության մեջ կան մարդիկ, երիտասարդներ հատկապես, ովքեր կուզենային դա իմանալ, եւ ես գրքում ներկայացված են բոլոր այն մարդիկ, ում ես կարողացել եմ գտնել ցուցակը, բնականաբար լիարժեք չի, այդ մարդկանց ես փորձել եմ ներկայացնել, ոչ թե որպես հերոսների, այլ որպես մարդկանց, ովքեր ապրել են մեր կողքին, մեր իրականության մեջ, բայց տարօրինակորեն նրանց կյանքը տարբերվում է մեր ողջ հասարակության մնացած անդամների կյանքից, այդ տարբերության մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է, նորից վերադառնամ հետաքրքրվածության թեմային, ես երեկ, երբ որ գրքի առաջին օրինակը, երեկ չառաջին երեկոյան ունեցա ձեռքիս, լուսանկարեցի եւ Facebook-ում գրեցի, որ գիրքը պատրաստ է, հրատարակված է եւ այն, ես զարմացած եմ, 100-ից ավել մի քանի ժամվա մեջ ստացա ցանկություն մարդկանց, ռեալ մարդկանց կողմից, ովքեր ուզում են գիրքը ունենալ, եւ դեռ այսօր ստեղծելուցում ենք, այդտեղ կարող են նոր ցանկություններ գալ։ Ընտրության ձևը, հա, եթե ես գրում եմ գիրք, ասենք, Ղարաբաղյան պատերազմի մասին, ապա հաստատ կամ ազգային ազատագրական պայքարի մասին, հաստատ մի մասը կասի, այ ինքը ավելի ուժեղ կռվող էր, ինքը ավելի ուժեղ այլախոհ էր, ինքը ավելի թույլ այլախոհ էր, այ ինչպես եք դուք այդ բալանսը փորձել պահպանել։ Նախ ավելի ուժեղ այլախոհ եւ ավելի թույլ այլախոհ բալանսը պահելու հատուկ խնդիր ես իմ առաջ չնդրեմ, որովհետեւ ներկայացված են մարդիկ, ովքեր հավասար նույն գործն են արել ըստ էության, ասենք, ընդհանրենք իրենց աշխատ արած գործի արդյունքում հայտնվել են բանտում, մեկը մի քիչ ավելի շատ, մեկը մի քիչ ավելի քիչ, բայց բոլորի ճակատագրերը ըստ էության նույնն է։ Ուղղակի ընթերցողը կարողանա տարբերել ինքը, ես շեշտը չեմ դրել, սա լավն է, նա վատն է, սա հերոս է, սա ավելի հերոս է,
սակաճը եւ այն։ Այդ շեշտադրման խնդիրը չկա, որովհետեւ ուշադիր ընթերցողը հաստատ կարողանա նկատել, որ մեկը ենթադրենք մեկ անգամ ձերբակալվեց, իրա 3 տարին կամ 5 տարին կամ 6 տարին նստեց, դուրս եկավ, գնաց իր համար գլուխը կախ, սկսեց ապրել, մեկ ուրիշը ընդհակառակը դուրս գալուցան միջապես հետո նորից հաջորդ երկրորդ պատշաճապը, հաջորդը, եւ այն, մի մարդ ինքը տարբերակումը կդնի եւ կտեսնի։ Ուղղակի մի դժվարություն կա մեր այսօրվա ընթերցողի, այս գրքի ընթերցողի առաջ, որ այդ մարդկանց մի մասը կենթանի են։ Ապրում են մեր կողքին, շատերին ճանաչում է մեր ընթերցողը, շատերը նրանցից հասարակական գործիչներ են, հրապարակային գործիչներ են, եւ մի քիչ բարդ կլինի այսօրվա համատեքստում գնահատել երեքվա գործիչին։ Ուղղակի պետք է հասկանալ, որ դա վերաբերում է մարդուն, ով ապրել է մինչև 1988-89 թվականը։ 89 թվականից հետո ապրած մարդու մասին չի։ Եվ եթե որևէ մեկին ես այսօր բացասական եմ վերաբերում, դա չի նշանակում, որ նրա կյանքի այն մի հատվածն էլ պետք է բացասական գնահատեմ։ Այդ մի քիչ բարդ է լինելու։ Ընթերցողը կարդալու է, ընդհանրենք Վարդան Հարությունյանի մասին, ու ասի, հա, ես ինեն իրավապաշտպանը չի, չէ, լավ։ Հա, բայց պետք է մտածել, հասկանալ, որ մինչև 88 թվականի Վարդան Հարությունյանի մասին է, ոչ թե 88-ի թվականի։ Մարդիկ կան, որոնք պայքարել են Հայաստանի անկախության համար, հա, հակասովետական, չգիտեմ, ու կողմ էին սովետը քանդելուն, համենայն դեպս եւ այլն, մարդիկ կան, որոնք չէին ցանկանում սովետը քանդել, չէին ցանկանում անկախություն, բայց նրանք ինքնուրույն դրսևորումներ ունեն պարզապես, օրինակ Էդմոն Ավետյանը կամ Ռաֆայել Պապայանը, նրանք նույնպես այլախոհներ են։ Էդմոն Ավետյանը եւ Ռաֆայել Պապանյանը Հայաստանի լավագույն այլախոհերից են։ Ու Էդմոն Ավետյանի մասին կարող եմ հստակ ասել, որ նա իր էությամբ էր հակասովետական։ Իր կենցաղով էր նա հակասովետական։ Բացի դրանից, որ ինքը փայլուն մասնագետ էր, փայլուն դասախոս, փայլուն, բայց Ռաֆայել Պապանյանը նույնպես, բայց Ռաֆայել Պապանյանին ավելի շատ կարելի է անվանել այլախոհ, քան հակասովետական քաղաքական գործիչ։ Այո, նա այլախոհ էր։ Էդմոն Ավետյանն էլ էր ինքը իրան համարում այլախոհ, բայց նա հակասովետական այլախոհ էր։ Հասկանալի։ Այսինքն տարբերակում չի դնում, ինչի համար են պայքարել, ինչ գաղափարներ ունեին մարդիկ։ Տարանջատում ես չեմ չի մտցված, բայց այսպեսի բան կարելի է հստակ հենց հիմա կարելի ասել, որ եղել են այլախոհներ, ինչպես ասացինք Էդմոն Ավետյան, Խոմիզուրի Գյորգի, Ռաֆայել Պապանյան Հայաստանում եւ այլն այլախոհներ եղել են հստակ արտահայտված հակասովետական անկախական գործիչներ, դրանք որպես կանոն ազգային միացյալ կուսակցության անդամներն էին, եւ եղել են ազգայնականներ, ովքեր տարված են եղել հայկական հարցի, հայկական խնդրի լուծման, թեկուզ սովետական միության շրջանակներում։ Այդ տարբերակումները կա, բայց այդ բոլոր մարդիկ էլ հավասարաչափ տարապել են եւ հավասարաչափ դատապարտվել են, հավասարաչափ նստել են, այսինքն ԿԳԲ-ն այդ խտրականությունը չի դրել, ով է։ Նրանց բոլորին պատժել է իր հնարավորությունների եւ իր ցանկությունների սահմաններում։ Դառնալով այսօրվան, այն փոփոխությունը, որ տեղի ունեցավ թե Ռուսաստանում, թե Հայաստանում, երևի Հայաստանում Ռուսաստանի ազդեցության տակ, որ պարզվել է, որ Ստալինը, ասենք, չգիտեմ, մեծ քաղաքական այլ էր, պարզվել է, որ Միկոյանը հայրենասեր էր եւ այլն եւ այլն։ Այդ փոփոխությունը պայմանավորված է նրանով, որ ռեժիմներն են փոխվել Հայաստանում, թե պարզապես մարդիկ էլի նորից վերաիմաստավորել են անցյալը։ Մարդիկ անցյալը հաստատ չեն վերաիմաստավորել, եթե վերաիմաստավորեին, ապա վերաիմաստավորման նպատակը ճիշտ գնահատականը գտնելն է, ապա կտային ճիշտ գնահատականը։ Ուղղակի փոխվել է իրականությունը։ Այն ինչ որ չէր կարելի, ինչի մասին, ինչպես որ չէր կարելի մտածել մինչև 95, 96, 97 թվականները գոնե, մի պահից դա դարձավ հնարավոր։ Ռուսաստանում իշխանության եկավ Պուտինը, իր ՊԱԿ-ի աշխատակից Պուտինը, որը իմ ասած այդ ֆիլտրի միջով չէր անցել։ Իմ ասած այդ լյուստրացիան չէր ապրել, այսինքն ինքը չէր հեղափոխվել։ Նա եկավ եւ այդ հզոր երկրում, այդ մեծ երկրում փորձեց վերադարձնել անցյալը։ Այդը ինչ որ ես մեր զրույցի սկզբում ասացի, չհայտարարելով, որ Ռուսաստանը սովետական երկիր է, ընդհակառակը հրաժարվելով եւ կոմունիստականությունից եւ սովետականությունից, խոսելով լիբերալ արժեքներից, բայց կենցաղ մտցրեց այդ սովետականը, այդ ստալինյանը, հինը, նացիոնալիզմը, ռուսական։ Այդ ամեն ինչը գալիս է այդ սովետական այդ խառնուրդից։
30-ական թվականներ, 50-ական թվականներ, 60-ական թվականներ 20-րդ դարի, այդ ամեն ինչի խառնուրդները հիմա այսօր կա ռուսական միջավայրում, երբ որ նայում ենք ռուսական նորությունները, ռուսական մամուլը, ռուսական գրականությունը նույնիսկ այսօրվա, եւ դա անպայման պետք է անդրադարձ ունենար մյուս հարևան հանրապետությունների վրա, իսկ Հայաստանի վրա ավելի շատ, որովհետև Հայաստանի իշխանությունները իրենց պատկեր չեն պատկերացնում հայաստանյան իշխանություն, այլ իրենց պատկերացնում են ռուսական իշխանության ենթակայությամբ գործող անհատներ։ Այսինքն մենք չենք կարող հակադրվել, հա, ասել, չէ, եկեք մի կողմ արցանը այնուամենայնիվ չդնենք, հա։ Մենք կարող ենք հակադրվել եւ հակադրվեցինք, ոնց որ թե մի կողմ արցանի հարցը ինչքան հասկանում եմ, եթե վճռված էլ չի, գոնե հետաձգված է, դա նշանակում է, որ մեր հասարակությունը կարողացավ ինչ որ կերպ ստիպել, որ վճիրը հետաձգեն կամ փակեն ընդհանրապես թեման, բայց հակադրվելու համար ռուսական ազդեցություններին առաջին հերթին մենք պետք է ունենանք հայաստանյան իշխանություն։ Իշխանություն, որը պետք է ծնված լինի Հայաստանի ժողովրդի ընտրության արդյունքում, իշխանություն, որը պետք է առաջին հերթին հաշվետու լինի Հայաստանի իշխանությանը, բայց մեր իշխանությունը ցույց է տնում դա եւ չեն անթակույց է նրանց այդ գործողությունները, նրանք իրենց համարում են հաշվետու Կրեմլին։ Եվ երբ որ նրանցից որևէ մեկը հայտնվում է Կրեմլում եւ հանկարծ ինչ-որ հրաշքով լուսանկարվում է Պուտինի հետ, այդ օրը տեսեք նրա դեմքի արտահայտությունը հերոստատեսությամբ, դուք հերոստատեսություններում լինում եք եւ գիտեք, ուրախությունից գժվում են։ Այսինքն նրանց համար այս ընդթորինակելը ռուսականության այսօրվա ընդթորինակումը կյանքի խնդիր է։ Եվ մենք շատ արագ դա բերել փորձեցին բերել եւ ներմուծել մեր իրականություն, դրա համար ծնվեց այդ արձանի պատմությունը Միկոյանի, դրա համար էլի բաներ եմ ծնվել, ասենք սովետական Հայաստանի այսպես կոչված պետականություն չունեցող Հայաստանի պետական գործիչների անունով փողոցներ կան, կիսանդրիներ կան։ Հիմա եթե դուք քայլեք մեր քաղաքի փողոցներով եւ ուշադիր նայեք պատերին, մի հատ ազատ պատ չեք տեսնի։ Բոլոր պատերին գրած է պետական եւ քաղաքական գործիչ ես ինչը բան։ Եթե փորձում եք նրանց կենսագրությունը ուսումնասիրել, բարձրը ասենք Կենտկոմում ինչ որ հրահանգի չէ եղել, հայրը ենթադրենք մոտ է հայաստանյան իշխանությունների հետ, դիմում է, ասում է Սերժ Ազատիչ, կամ ասում է ասինչ ես ինչովիչ, դիմելաձևներ են իրանց ռուսական բան արեք, էլի մի հատ պապաս հրահանգի չա եղել իրա բանը կցնենք պատին եւ կպցնում են։ Սա է մեր քաղաքը ամբողջը ողողված է մեր այն անցյալով, որից մենք պետք է ձերբազատվենք։ Դե պետք է ձերբազատվողներ լինեն, չէ՞, այսպես ասած, ես Բուխարինի մասին եմ կարդացել վերջերս, ու նրա վճիրը դատարանը ուրեմն կայացրել է հատուկ հանձնաժողովի հիման վրա։ Այդ հանձնաժողովը ղեկավարում էր Միկոյանը, անդամներն էին Բերյան, Եժովը, Կրուպսկայան եւ Խրուշչովը։ Հիմա Միկոյանը եւ Խրուշչովը կարող են ձերբազատվել Ստալինյան բանից, ռեպրեսիաներից։ Գիտեք, ասում են, որ ես էլ վերջերս, զարմանալի է, ընդամենը վերջերս վերընթերցում էի Խրուշովի հուշերը։ Շուտ բաներ ինձ պետք, փորձեցի տեղից գտնել եւ որոշեցի մինչեւ վերջ կարդալ։ Ինքը իշխանությունից հեռացած արդեն մարդ փորձում է վերապրել անցյալը ըստ էության եւ փորձում է տարանջատել իրեն մասնակիցը դինելով այդ ամեն ինչի, բոլոր սպանություններին, բոլոր վճիռներին, բոլոր գնդակահարությունների մասնակիցը լինելով հանդերձ, ինքը այդ մակարդակի, այդ մասշտաբի մասնակիցը, Միկոյանի մասշտաբի մասնակիցը փորձում էր իրեն տարանջատել հետին թվով, բացատրելով տարբեր բացատրություններ գտնելով, մեկ որ ինքը տեղյակ չէր, մեկ որ այլ կերպ հնարավոր չէր եւ այլն եւ այլն։ Հիմա ասում են նույն կերպ նաեւ Միկոյանի հասցեին, որ Միկոյանը 70-ական թվականներին ասել են մենք բոլորս եղել ենք սրիկա։ Իհարկե նրանք բոլորը եղել են սրիկա։ Արդյոք այդ մի նախադասությունը բավարար է, որ ասենք, որ նա մաքրվեց։ Այդ մի նախադասությունը ընդհանրապես բավարար է, որ ասենք, որ նա քննադատաբար սկսեց մոտենալ իր գործողությունների։ Իսկ ինչա, Էջմիածին պիտի գնար, ինչ պիտի անի։ Չէ, նա չպետք է Էջմիածին գնար։ Ուղղակի նա պետք է իր գոնե իր ընտանիքի անդամներին այնպիսի բաներ բացատրեր, որ նրա ընտանիքի անդամները այսօր կռիվ չանեին նրա արտանը դնելու համար։ Բայց կա այսպիսի խնդիր, հա, այ ֆիլտրերի մասին։ Գալիս են դեմոկրատները, ինչակերտավոր ասենք, թե նրանք ղեկավարելու փորձ չունեն, նրանք պետք է օգտագործեն հին սպեցերին։ Հին սպեցերը գալիս են Գագիկ Հարությունյանի գլխավորությամբ եւ միշտ հիմա առողջ փառող շարունակում են ղեկավարել։ Այսինքն նրանք կարող էին հրաժարվել։
այդ հին սպեց հասկացողությունն է ամենավտանգավոր հասկացողությունը երբ որ դու թույլ ես տալիս առանց ֆիլտրի անցում եք հին սպեցները կարող են իրենց մասն իրենց կարողությունները ներդնել պետական զարգացման բնագավառում կարող են լինել բարձրաստիճան պաշտոնյաներ բայց անպայման նրանք պետք է անցնեին այդ իմացած ֆիլտրը նրանք պետք է անպայման հրապարակային հայտարարություն արած լինեին իրենց անցյալի իրենց գործողությունների իրենց կուսակցության մի խոսքով նրանք պետք է մաքրվեին ես հիշում եմ ձեր խոսքերը կարող եմ հիշեցնել հա դուք ով ենք խոսում եթերում այո ուրեմն երբ որ ամեկ փակվում էր հենց հիմա մենք ամեկի հյուրն ենք ես հիշում եմ որ դուք ասացիք որ որոշ պաշտպաններ ամեկի պետք է իրենց ոտքերը սրբեն նոր ներս ես հիշում եմ դա բավականին մեծ աղմուկ բարձրացրեց ուրեմն իմ ասած ֆիլտրը հենց դա է հենց դա է եւ իմ ասած լյուստրացիան հենց դա է Illustrasiya barra ձեր մոտ մի քիչ ինչոր հետապնդման ինչ որ բան է հետապնդում չկա ուրեմն իմացեք իմ ասածը հենց այդ բոլի շորն է ոդկերը պետք է սրբեին շատ երկար պետք է սրբեին ոդկերը եւ այս նորերը որ գալիս էին պետք է արդեն վստահորեն ասեին որ սա յուրային է ով թողեք թող ներսա հասկանալի այ 90-ականներին հա մեզ թվում էր որ կհաստատենք շուկայական հարաբերություններ կանցկացնենք ազատ ընտրություններ ժողովրդավարություն կներմուծենք եւ կսկսենք ապրել ինչպես Շվեյցարիայում հա մեր սպասելիքները չափազանցված էին ոչ մեր սպասելիքները չափազանցված չէին դա շատ նորմալ շատ մարդկային ցանկություններ էին դրանք հիմա էլ մենք ունենք այդ սպասելիքները մենք ուղղակի մի 20 տարի դրան սպասում ենք շատ մարդկային սպասելիքներ էին մեր սպասելիքները չիրականացան որովհետև արդեն չկրկնվելու համար ասեմ իշխանության լծակներին մտեցան մարդիկ տնորինեցին այդ լծակները մարդիկ նաև ովքեր այդ արժեքներից հեռու էին իրենց մտքի մեջ նրանք հեռու էին այդ արժեքներից եւ երբ նրանք հասան այդ լծակներին ինչքան շատ հասան այնքան հեռու գնացինք մենք այդ արժեքներից ասենք մեր Եթե 1995 թվականի ընտրությունները եթե եղել են քնթրահարույց, ինչ որ խնդիրներով են տարանջատվել, ասենք թե 91-ի ընտրությունների համեմատ, ապա 96-ը մի քիչ ավելի քնթրահարույց է եղել։ Դրանից հետո ավելի 2000-ականիսը 2003-2004-ը արդեն կրակոցներ են հնչել, 2007-ը, 2008-ը արդեն ամարտահասպանություններ են եղել։ Այսինքն նրանք գնալով ավելի հզորանում են եւ ավելի շատ տեղ են զբաղեցնում իշխանության մեջ կամ երբ որ դառնում են ամբողջ բայց իրանք նրանք անում են այն ինչ որ կանեին իրենք 1970 թվականին 1960 թվականին իրենք իրենց papերը իրենց գենետիկա հա իրանք հիմա papերի մասին չեն խոսում հիմա դեռ իրանք են հələ մենք հələ դեռ մենք մեր երեխեքը չեն հիշում սովետացին բայց մենք եւ մեզանից մի քիչ մեծերը շատ լավ հիշում ենք դա վերջին հարց երկերի մասին հա դուք ավելի շատ հակված եք հեղափոխությանը իմ նման խաղաղ մարդիկ ավելի շատ հակված են որ ամեն ինչ փոխվի ինչպես որ մենք երկուսն ենք ուզում բայց Փողոցում Ավրորայի ուրեմն նավաստիներ չլինեն։ Դա հնարավոր է, թե ես ուտոպիայի հետևից եմ գնացել։ Ես մի բան հստակ գոնե քաղաքականությունից պատմությունից, հիմնականում քաղաքականությունից գիտեմ, հատկապես ռուս քաղաքականությունից, որ բոլոր նրանք, ովքեր խաղաղ փոփոխությունների կողմնակից են, նրանք ամենավտանգավորն են եւ ավելի շատ արյուն են վերած լինում որպես կանոն։ Ահա գոնե Դաստայևսկին այդ մասին հաճախ։ Բայց տարբերություն չկա։ ինչ փոփոխ, ինչ ձևով կփոփոխվի, դա կլինի մի հատ ինչ որ երկարատև 10-ամյա, 20-ամյա զարգացում, որի արդյունքում կամաց-կամաց մենք պետք է գանք հանգենք ինչ որ բանի, թե դա կլինի մի հատ կտրուկ ինչ որ փոփոխություն, ընդհանրենք այդ ձեր ասած բառը հեղափոխություն բառը, որը կստիպի որ իշխանությունները հրաժարվեն եւ կձևավորվի նոր իշխանություն։ Ես ընդհանրապես հեղափոխություն բառը չեմ ընդունում եւ համարում եմ դա մի քիչ ժամանակավոր է, պետ 13-րդ դարի տերմին եմ համարում հեղափոխություն բառը։ Բայց օրինակ համաժողովրդական շարժում բառը ես սիրով ընդունում եմ։ Ինձ համար նշանակություն ունի։ Այո, կա հիմա, կա։ Հիմա կա այդ էս շարժը։ Այդ հազարները անկեղծորեն առանց փողի, առանց պարտադրանքի գալիս են միտինգի։ Չէ, չէ, այդ հազարների մեջ կարող է լինի մի 1000-ի մի հատված, որ փողը ունի, իսկ 1000 փող է վերցնում գալու համար, 1000-ի մի մասը կարող է ասի ինձ տաքսիով տարեք միտինգի, ես կգամ, իսկ 1000-ի մի հսկայական մասը ոդկով գալիս է։ Ես չեմ ուզում տար, բայց ես առաջնորդվում եմ 1000-ի այս մի ինձ հարազատ մասով։ 1000-ների ինձ հարազատ մասին է իմ խոսքը։ Այդ մարդիկ անկասկած ոչ միայն մեր երկրում, աշխարհի ցանկացած երկրում այդ մարդիկ են կարողանում կերտել եւ հիմնել, հիմնադրել գալիքը։
Մեր ժողով մենք էլ իրավունք ունենք, մեր այդ մարդիկ իրավունք ունեն իրենց երազանքը իրականացած տեսնելու։ Ես կարծում եմ մենք անպայման դա կտեսնենք, որովհետև այսօր մեր առաջ չի կանգնած այն հզոր ճշնամին, ինչ էր Սովետ Միությունը։ Այսօր մեր առաջ կանգնած են մարդիկ, որոնց հետ մենք ինչ-որ ժամանակ նույն ճանապարհ ենք անցել։ Նրանց արժեքները գիտենք, գնահատելը գիտենք, ինչ են, ով են, ինչով են շնչում եւ ինչպես են ընդհանրապես մտածում աշխարհի մասին եւ կյանքի մասին։ Մենակ տեսեք, դրանց հարստանալու այդ անհագուրտ, հա, ծարավը ամեն ժամ, ամեն վարքյան նրանք խոսում եւ մտածում են իրենց հարստան, իրենց եւ իրենց ընտանիքի հարստացման մասին։ Դա նշանակում է նրանք շատ թույլ մարդիկ են։ Նրանք այն մարդիկ չեն, որոնցից պետք է վախենալ եւ ասել, որ գիտեք, շատ բարդ է լինելու, բան բարդ չի լինելու, շատ հեշտ է լինելու, շատ հեշտ։ Մեծ հեշտությամբ մենք կթոթափենք սրանց, ուղղակի հանկարծ նոր սխալներ թույլ չտանք եւ նորից շատ ավելի բարդ եւ ավելի լուրջ։ Այդ վտանգն էլ կա։ Այո, այդ վտանգը կա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ՝ իրավապաշտպան Խորհրդային շրջանի Կաղբանտարկյալ Վարդան Հարությունյանը։ Մենք վաղ նորից կհանդիպենք, տեսություն։